Բարև ձեզ, ես Ռոբերտ Hanesoghlyanն եմ, ներկայացնում եմ Develandoo ընկերությունը։ Նախ եւ առաջ ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել ժամանակ տրամադրելու եւ ներկա լինելու համար։ Մինչեւ բուն թեմային անդրադառնալը ուզում եմ ներկայացնել մեր ընկերությունը։ Develandoo ընկերությունը հիմնադրվել է 2014 թվականին։ Իր մասնաճյուղերը ունի Գերմանիայում, Բուլղարիայում, Հայաստանում եւ ԱՄՆ-ում։ Մենք Develandoo ընկերությունը զբաղվում է մի շարք պրոյեկտներով, որոնց հիմքում դրված է արհեստական ինտելեկտի եւ machine learning-ի տեխնոլոգիական լուծումները։ Դրանցից մեկն էր վերջերս մեր մշակած պրոյեկտը, որը տեղադրելով տեսախցիկների վրա կարողանում էր որսալ ու վերլուծել մարդկային ագրեսիվության դրսևորումները։ Այսինքն դրանով կարողանում ենք խափանել հանցագործությունները եւ մարդկանց սպառնացող վտանգները։ Եվ մեր պրոյեկտը լայն տարածում գտավ հենց հիմնականում Եվրոպայում եւ ԱՄՆ-ում եւ մեր պրոյեկտի եւ մեր ընկերության մասին կարող եք ավելի մանրամասն ինֆորմացիա ստանալ մի շարք արտասահմանյան եւ տեղական լրատվամիջոցների հրապարակումներից, BBC, Emers, Armen Press եւ այլն։ Անցնենք հենց բուն թեմային, թե ինչի մասին պետք է այսօր խոսենք։ Այսօր պետք է խոսենք Metaprogramming-ի մասին, Metaprogramming-ը JavaScript-ում, ES6 Proxy-ներ եւ կդիտենք մի քանի օրինակներ։ Նախ, ինչ է Metaprogramming-ը։ Metaprogramming-ը ծրագրավորման մեջ ամենակիչ յուրացվող եւ ամենակիչ ուսումնասիրված թեմաներից մեկն է։ Նրանց համար, ում ընդհանրապես ծանոթ չէ Metaprogramming թեման, դա կարող է նրանց թվալ կախարդանք։ Metaprogramming-ը նույնիսկ չգնանալով թե ինչ է, մենք այն օգտագործում ենք համարյա թե ամեն օր։ Եվ ես փորձելով գտնել հստակ սահմանումներ, գտա հետևյալ սահմանումները արտիկլներից։ Առաջինը, if programming can be described as making programs, metaprogramming could be described as making programs. Մյուս սահմանումը, որ ես գտա, դա metaprogramming is writing code that writes code, կամ using code that writes code։ Երրորդ սահմանումը դա metaprogramming is writing code that manipulates language construct at runtime։ Այսինքն այս սահմանումները իրար միացնելուց կարող ենք հասկանալ, որ metaprogramming-ը դա ծրագրավորման հիմքում ընկած մեխանիզմ է։ Եվ ավելի խորը այդ ամեն ինչ ուսումնասիրելու համար եկեք խոսենք ծրագրավորման level-ների մասին։ Ծրագրավորումը կարող ենք բաժանել երկու level-ի։ Առաջինը base level կամ նաև անվանում են application level եւ մյուս level-ը meta level։ Base level կոդը մշակում է user-ի մուտքագրած կամ կատարած գործողությունը։ Իսկ meta level կոդը արդեն մշակում է base level-ի կոդը։ Կարող եք օրինակ ասել JavaScript-ից Metaprogramming-ի։ Ունեք տարբերակներ։ Ոչ մեկին ծանոթ չէ։ Ինչ։ Կոմենտներ։ Լավագույն օրինակ է, դասական օրինակ է JavaScript-ում eval-ը։ Base level եւ meta level-ի օգտագործող լեզուները կարող են լինել թե նույնը, թե տարբեր։ Նշված մեր օրինակում, որտեղ օգտագործել ենք eval-ը, թե Metaprogramming language-ը, թե base programming language-ը JavaScript է։ Ուրիշ հարց է eval-ի օգտագործումը, քանի որ իմ սուբյեկտիվ կարծիքով առնվազն երկու պատճառ կա, ինչի համար չարժե eval-ը օգտագործել։ Առաջին պատճառ կարող եմ նշել այն, որ սխալ օգտագործումը կբերի արդեն անվտանգության խնդիր։ Երկրորդը դա արդեն performance-ն է, որովհետև eval կոդը execute է լինում շատ դանդաղ։ Եվ այս ամեն ինչը միացնելով կարող ենք metaprogramming-ի մասին հստակ սահմանում ասել։ Metaprogramming-ը դա ուղղություն է, որտեղ ծրագիրը գիտի իր մասին եւ կարող է կատարել փոփոխություններ
թե իր մեջ, թե այլ ծրագրի մեջ runtime-ի ընթացքում։ Ես նշեցի runtime, բայց դա չի նշանակում, որ միայն runtime է։ Քանի որ եթե մենք օգտագործել ենք TypeScript կամ Babel, որոնք compile կամ transpile են անում մեր կոդը, դրանք նույնպես մենք կարող ենք անվանել metaprogramming։ Սակայն սրանք արդեն static metaprogramming-ի օրինակներ են։ Metaprogramming-ի գլխավոր ճյուղերից մեկը դա reflection-ն է։ Reflection-ը դա այն է, երբ ծրագիրը մշակում է հենց ինքն իրեն։ Gregor Kozalesը իր The Art of the Meta Object Protocol գրքում reflective metaprogramming-ը բաժանել է 3 տիպերի։ Առաջինը դա introspection-ն է։ Introspection-ը դա այն է, երբ մենք իմանում ենք ծրագրի մասին ինֆորմացիա։ Օրինակ, իմանում ենք օբյեկտի property-ների քանակը կամ իմանում ենք property-ների անունները եւ այլն։ Երկրորդը self-modification։ Self-modification-ը դա այն է, երբ մենք կատարում ենք փոփոխություններ ծրագրի հետ։ Այսինքն, օբյեկտում նոր property-ներ ենք ավելացնում կամ արդեն change-ում ենք նախկինում եղած property-ները։ Երրորդ տիպը intersection-ն է։ Intersection-ը դա այն է, երբ մենք կատարում ենք սեմանտիկ փոփոխություններ կատարվելիք գործողությունների հետ։ Այսինքն, եթե պետք է կատարվեր get գործողությունը, կատարվում է ընդհանրապես լրիվ ուրիշ գործողություն։ Պետք է կատարվեր set գործողությունը, կատարվում է լրիվ ուրիշ գործողություն։ Հիմա դիտենք մի քանի օրինակներ ECMAScript 5-ից։ Introspection-ի օրինակներ object.getOnProperty names կամ object keys, որովհետեւ վերցնենք object-ի key-երը։ Self-modification-ի օրինակներ, երբ մենք օբյեկտին նոր property ենք ավելացնում, տվյալ օրինակում վերագրել եմ Will Smith արժեքը եւ change-ել եմ արդեն եղած property-ն։ Եվ intersection-ը։ Intersection-ի դեպքը մի փոքր վիճելի է, քանի որ շատ article-ներում նշում են, որ intersection-ը բացակայում է ECMAScript 5-ում։ Այսինքն չկա ընդհանրապես ECMAScript 5-ում, ECMAScript 6-ում նոր արդեն կարող ենք օգտագործել intersection, բայց եթե մենք գիտենք ECMAScript 5-ում define property-ն, ծանոթ է define property-ն բոլորին։ Define property-ն։ Տվյալ օրինակում մենք define property-ն որպես descriptor օգտագործելով data կամ accessor property-ներ մենք կարող ենք semantic փոփոխություններ կատարենք։ Օրինակ տվյալ օրինակում strict mode-ով օբյեկտին ավելացրել եմ նոր property, տվել եմ will արժեքը եւ եթե ուշադիր եք, տեսեք writable արժեքին տվել եմ false value-ն։ Այսինքն իմ property-ն read-only է, այսինքն փոփոխություն չեմ կարող կատարել տվյալ արժեքի հետ։ Strict mode-ում փորձել եմ person օբյեկտից name property-ն փոխել check արժեքով։ Վերադարձրել է error, type error, քանի որ իմ property-ն read-only, այսինքն փոփոխության ենթակա չէ։ Լավ, անցնենք առաջ։ Խոսեցինք ECMAScript 5-ի մասին, խոսենք հիմա ECMAScript 6-ի։ ECMAScript 6-ը մեզ տվել է արդեն նոր API-ներ։ Դրանք առաջինն է symbol-ը։ Symbol-ը դա նոր primitive տիպ է JavaScript-ում, ու symbol-ը համարվում է reflection implementation-ի մեջ, այսինքն մենք symbol-ները կարող ենք օգտագործել որպես իդենտիֆիկատորներ մեր օբյեկտներում կամ մեր կլասներում։ Մյուսը reflect-ն է, reflect-ը դա նոր global օբյեկտ է, ինչպես mat օբյեկտը, reflect-ի բոլոր մեթոդները static են, այսինքն մենք reflect-ը օգտագործում ենք առանց new օպերատորի օգնությամբ։ Reflect-ը ունի բոլոր այն մեթոդները, ինչ ունի proxy-ն, որը մենք հիմա կծանոթանանք, եւ reflect-ի համարյա բոլոր մեթոդները կատարում են նույն գործողությունը, ինչ որ օբյեկտ կլասի համանուն մեթոդները։ Ինչ վերաբերում է proxy-ներին, proxy-ների մասին հիմա ավելի մանրամասն կխոսենք։ Proxy-ները դրանք օբյեկտներ են, որոնց օգնությամբ մենք կարող ենք custom behavior տալ ֆունդամենտալ գործողություններին։ Այսինքն, մինչև անդրադառնալը proxy-ների հայտարարմանը մենք պետք է 3 կարևոր տերմին հասկանանք մինչև անդրադառնալը։ Առաջինը դա target-ն է։ Target-ը դա այն օբյեկտն է, որը պետք է աշխատի proxy-ի հետ։ Այսինքն target-ը կարող է լինել յուրաքանչյուր տիպի օբյեկտ,
կարող է լինել massive, կարող է լինել proxy, կարող է լինել function։ Երկրորդ կարևոր տերմինը դա handler-ն է։ Handler-ը դա placeholder object-ն է, որի մեջ գտնվում են մեթոդները, որոնք ունեն սպეციფիկ անուններ, որոնց մասին հիմա կխոսամ։ Երրորդը traps, թագարտներ, հենց նշածս մեթոդներն են trap-ները։ Trap-ները դրանք մեթոդներ են, որոնց օգնությամբ մենք կարող ենք որսալ օբյեկտների հետ փոխազդեցությունը։ Ու տեսնենք ինչպես կարող ենք հայտարարել proxy-ները։ Let proxy եւ new օպերատորի օգնությամբ հայտարարել եմ proxy-ն եւ առաջին պարամետր փոխանցել եմ target-ը, երկրորդ պարամետր handler-ը։ Հիմա տեսնենք real օրինակ։ Հայտարարել եմ let person օբյեկտը, name եւ surname property-ներով եւ person օբյեկտը մեզ համար պետք է հանդիսանա որպես target։ Հայտարարել եմ եւս մեկ փոփոխական handler, որտեղ պետք է գտնվեն իմ բոլոր trap-ները։ Կոնկրետ այս օրինակում ես օգտագործել եմ get trap-ը։ Եվ get trap-ի մեջ եթե տեսեք ստուգել եմ, եթե property-ն գոյություն ունի target-ում, այսինքն նշած property-ն գոյություն ունի օբյեկտում, վերադարձնի տվյալ property-ի արժեքը, եթե չէ վերադարձնի ինչ-որ string։ Ստեղծել եմ տվյալ օբյեկտի proxy-ն ու փորձել եմ վերցնել proxy-ի edge-ը, այսինքն տվյալ օբյեկտի edge-ը։ Հիմա եթե տեսնենք մեր target-ում edge property մենք չունենք։ Edge property չունենք եւ այս պայմանի մեջ կմնի string-ի մեջ եւ կվերադառնի մեզ string։ Անցնենք առաջ, թե ինչպես է JavaScript-ը հասկանում proxy-ները։ Երբ որ մենք աշխատում ենք proxy-ների հետ, JavaScript virtual machine-ը դիմում է օբյեկտին, հարցնում է տվյալ օբյեկտի տիպը։ Եթե պարզում է, որ օբյեկտի տիպը proxy է, ապա դիմում է handler-ին, փորձելով գտնել համապատասխան trap-ը։ Եթե գտնում է trap-ը, կատարում է trap-ի գործողությունը։ Եթե չի գտնում trap-ը, կատարում է արդեն հիմնական գործողությունը, կարծես proxy ընդհանրապես գոյություն չէր ունեցել։ Այստեղ նշել եմ հիմնական trap-ները, որոնք հիմնականում օգտագործվում են, իմ կարծիքով իմաստ չունի բոլորի մասին անդրադառնալու, որովհետև շատ են, այստեղ նշել եմ հիմնական trap-ները, տեսեք։ Համարյա բոլոր գործողությունների համար նախատեսված են trap-ներ։ Օրինակ, constructor աշխատում է այն ժամանակ, երբ որ մենք new օպերատորի օգնությամբ փորձում ենք function constructor-ը կամ class-ը ստեղծել։ Հիմա կտեսնենք օրինակ կոնկրետ։ Քանի որ մենք կատարում ենք փոփոխություններ հենց ֆունդամենտալ գործողությունների հետ, proxy-ները ստեղծել են invariance-ներ։ Ինչ է invariance-ը։ Invariance-ը դա սահմանափակում է handler-ների համար։ Այսինքն, յուրաքանչյուր trap պետք է կատարի x գործողություն։ Եթե x գործողությունը չի կատարվում, այն վերադարձնում է մեզ type error։ Հիմա տեսնենք օրինակ։ Նշված օրինակում ստեղծել եմ նոր function constructor credit sum անունով ու handler ունեմ, որտեղ օգտագործել եմ construct trap-ը։ Ու ստեղծել եմ իմ proxy-ն, credit sum proxy ստեղծել եմ եւ որպես առաջին պարամետր փոխանցել իմ credit sum-ը որպես target function constructor եւ handler-ին տվել եմ handler object-ս եւ փորձել եմ new անել եւ եթե ուշադիր լինեք construct-ի մեջ վերադարձրել եմ null տիպի արժեք։ Construct-ի դեպքում invariance-ը հետեւյալն է։ Construct-ի դեպքում պետք է անպայման վերադարձնել reference տիպի արժեք։ Եթե վերադարձնում ենք primitive տիպի արժեք, այն մեզ վերադարձնում է type error։ Այսինքն յուրաքանչյուր trap-ի համար սահմանված է invariance-ներ։ Գոյություն ունեն revocable proxy-ներ։ Ի տարբերություն սովորական proxy-ների, սրանք հայտարարվում են ոչ թե new օպերատորի օգնությամբ, այլ հայտարարվում են հետևյալ կերպ. proxy.revocable։ Եվ որպես առաջին պարամետր նորից փոխանցում ենք target-ը, երկրորդ պարամետր փոխանցում ենք handler-ը։ Եվ ի տարբերություն սովորական proxy-ների, նրանք ոչ թե վերադարձնում են proxy, այլ վերադարձնում են object երկու property-ներով, առաջինը դա proxy-ն է, երկրորդը դա revoke մեթոդն է։ Հիմա տեսնենք օրինակ։ Ստեղծել եմ proxy revocable proxy-ն եւ իմ proxy-ին ավելացրել եմ նոր property name անունով։
Console log-ի օգնությամբ փորձել եմ տվել name արժեքը, հետո կանչել եմ revoke մեթոդը, որի օգնությամբ ես չեղարկել եմ տվյալ proxy-ն, այսինքն revoke-ից հետո proxy-ին դիմել չեմ կարող, այսինքն revoke-ի օգնությամբ ես չեղարկում եմ տվյալ proxy-ն, մինչև revoke-ը ես կարող եմ օգտագործեմ, բայց revoke-ից հետո վերջ, այն մեզ կվերադարձնի type error, որովհետև մենք փորձել ենք դիմել չեղարկված proxy-ի։ Թե ինչպես է համագործակցում proxy-ն browser-ների հետ։ Եթե մենք կախվածություն չունենք Internet Explorer-ից, ուրեմն proxy-ները կարող ենք ամբողջովին օգտագործել, քանի որ մնացած բոլոր անհրաժեշտ browser-ներում proxy-ների աշխատանքը ապահովված է։ Ցավոք Internet Explorer-ը այդ հնարավորությունը մեզ չի տվել։ Ինչ վերաբերվում է performance-ին։ Performance-ին մինչև բարելավումները proxy-ների վիճակը շատ տխուր է JavaScript-ում, քանի որ նախկինում 3-ից 5 անգամ ավելի դանդաղ էր կատարվում proxy-ի հետ աշխատանքը, քան սովորական օբյեկտի։ Ինչու էր դանդաղ կատարվում, որովհետև անընդհատ տվյալ գրաֆիկում մենք կարող ենք տեսնել, թե ինչպես էր կատարվում proxy-ն, ու անընդհատ JavaScript-ին երբ դիմում ենք proxy-ին, այն անցնում էր C++ տիրույթ, որտեղ գտնում էր համապատասխան trap-ը, նորից անցնում էր JavaScript տիրույթ, կատարում էր գործողությունը, նորից գալիս էր C++ տիրույթ, կատարում էր համապատասխան գործողությունը, նորից վերադառնում էր JavaScript։ Այսինքն այս անցումները, այս jump-երը մեծ արագություն են խլում եւ դրա պատճառով 3-ից 5 անգամ ավելի դանդաղ էին աշխատում proxy-ների ֆունկցիոնալը, քան սովորական օբյեկտների հետ աշխատելուց։ Սակայն V8-ում կատարել են մի շարք բարելավումներ եւ հիմա արդեն proxy-ները աշխատում են արդեն JavaScript runtime-ում, այսինքն այս 4 jump-երի փոխարեն հիմա ընդհանրապես jump չի կատարվում։ Այսինքն կատարվում է proxy-ների աշխատանքը արդեն runtime-ում։ Եվ դրա պատճառով մենք կարող ենք հիմա տեսնել գրաֆիկում, որտեղ կապույտ սյունակով նշված է proxy-ները բարելավումից հետո, իսկ նարնջագույն սյունակում կարող ենք տեսնել բարելավումից առաջ, այսինքն տարբերությունը շատ մեծ է։ Այսինքն performance-ի հարցներ են լուծել proxy-ների համար։ Ինչ վերաբերում է framework-ներում, ինչպես է օգտագործվում proxy-ները framework-ներում։ Ինչ վերաբերում է React.js-ին, React.js-ում նշել են, որ proxy-ները, քանի որ չեն հին browser-ները չեն ապահովում proxy-ների աշխատանքը, նրանք հրաժարվել են ընդհանրապես իրենց reactivity system-ը փոխեն proxy-ների հիման վրա։ Այլ վիճակ է Vue.js-ում։ Develandoo-ն, եթե գիտեք Develandoo-ին, Vue.js-ի ստեղծողը GitHub-ում նշել էր proxy-ների երկու կարևոր խնդիրները։ Առաջինը դա այն էր, որ proxy-ները աշխատանքը ապահովված չէ հին browser-ներում, եւ երկրորդ խնդիրը նշել էր, որ եթե մենք քանի որ proxy-ն ստեղծում է չագերտավոր օբյեկտի copy-ն, նրանց իրար հետ համեմատելուց այն մեզ կարող է հանգեցնի թյուրիմատության, ինչպես այս օրինակում։ Մենք փորձել ենք համեմատել target-ը, այսինքն օրիգինալ օբյեկտը եւ արդեն տվյալ օբյեկտի proxy-ն վերադարձրել է false։ Չնայած այս խնդիրներին Vue.js-ում որոշել են, որ 2.x version-ում եւ 3 version-ում արդեն reactivity system-ը ամբողջովին փոխեն proxy-ների հիման վրա։ Բայց դա չի նշանակում, որ Vue.js-ում ամբողջովին հրաժարվել են Internet Explorer-ից, այսինքն գոյություն ունեն developer-ներ, ում պետք է, որ իրենց պրոյեկտը նաև ապահովի Internet Explorer-ում։ Տվյալ version-ների համար նրանք նաև պետք է ստեղծեն ալտերնատիվ reactivity system, արդեն ECMAScript-ի object define property-ի օգնությամբ։ Ինչ վերաբերում է Node.js-ին, Node.js-ում սկսած 6.5 version-ից proxy-ները կարող ենք օգտագործել։ Վիճակը մի փոքր տխուր է Babel-ում, քանի որ proxy-ները իրենցից ներկայացնում են շատ հզոր tool-եր եւ ECMAScript 5-ն իրենից ներկայացնում է շատ սահմանափակ է, դրա պատճառով proxy-ները չեն կարող polyfill կամ polyfill չեն կարող լինել։ Հիմա դիտենք մի քանի օրինակներ proxy-ների, թե որտեղ կարող ենք օգտագործել։ Առաջին օրինակը եւ ամենահասարակը
Proxy-ները կարող ենք օգտագործել, երբ որ մենք դիմելով մեր օբյեկտի property-ին ուղղակի լոգավորում ենք, ուղղակի դիմելուց console log-ի օգնությամբ ցույց ենք տալիս, թե որ property-ին ենք դիմել, եւ ուշադրություն դարձեք, օգտագործել եմ տվյալ օրինակում reflect-ը, որը նշեցի։ Որպես երկրորդ վիճակում կարող ենք proxy-ները օգտագործել validation-ում, որպես validation, տվյալ օրինակում, երբ որ մենք պետք է հայտարարել ենք նոր handler, օգտագործել ենք set trap-ը։ Այստեղ ստուգել եմ, եթե տվյալ արժեքը integer չէ, վերադարձնում եմ type error, եթե չէ, տվյալ արժեքը վերագրում եմ իմ փոփոխականին։ Եվ այս օրինակում կարող ենք տեսնել։ Իմ proxy օբյեկտին վերագրել եմ string տիպի արժեքով 49 արժեք։ Այն մեզ վերադարձրել է type error։ Երրորդ վիճակը կարող ենք ստեղծել մեր սեփական observable օբյեկտը։ Այսինքն, ստեղծել եմ մի հատ observable ֆունկցիա, որը վերադարձնում է մեզ proxy։ Ստանալով օբյեկտը եւ ֆունկցիան, թե որ գործողությունը պետք է կատարվի change-ից հետո, տեսնենք շարունակությունը, տվել եմ իրեն user օբյեկտը եւ փոփոխություն կատարելուց հետո կանչել եմ արդեն իմ ֆունկցիան, որտեղ console log-ի օգնությամբ ցույց են տվել փոփոխությունը, բայց այստեղ կարող ենք մեր ֆունկցիոնալը դնել, այսինքն change-ից հետո մենք կարող ենք մեր գործողությունները կատարել եւ տեղեկացնել են բոլոր էլեմենտների, որոնք կախված են մեր proxy-ից։ Եվ այս ամեն ինչը ամբողջացնելով կարող ենք ամփոփենք, որ proxy-ները իրենցից ներկայացնում են շատ հզոր tool-եր ու անկասկած ավելացրել են նոր ֆունկցիոնալ JavaScript-ում եւ բացի լավ կողմերից նաեւ ունեն վատ կողմեր proxy-ները, հին բրաուզերները չեն ապահովում proxy-ների աշխատանքը եւ այսքանը, շնորհակալություն։ Եթե հարցեր ունեք, ուրախ կլինեմ պատասխանեմ։ Չկան հարցեր, մերսի շատ։